մի հատ շատ վատ պատկերի ականատես դարձանք ազգով մեկ, ազգովի, կոնտրաստի։ Հայտնի մարդկանցից մեկի հոր հուղարկավորության պատարագը կարգը վարում էր Տիրադավ եպիսկոպոս Գարեգին Գևորգ Սրբազանը, Տիրադավ եւ թեմակալ առաջնորդի պաշտոնից հեռացված Գևորգ Սրբազանը վարում էր հոգեհանգստյան կարգը, հոգեհանգստին ժամանեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Սա մեր իրականության ողբերգական կոնտրաստն է։ Այնտեղ մի բան էլ եղավ, ընտանիքի սուգը հարգելով չեմ ուզում այդ դրվագին անդրադառնամ։ Բայց հասկանում եք ինչի մասին է։ Մի մարդ, որ ամբողջ օրը Կտրիս Ներսիսյանին եթերներում անպատվում է, խոնարհվեց եւ համբուրեց նրա աջը։ Էդ էլ մյուս կոնտրաստը։